Parevces aramedian haistani bedagan herusadesutyan yeteri lureru hertagan togarkumne aisor yeterov aisor meknargets aramedian haistani khorertaran yegrot khumarman antranik niste zohrab manatsaganyan hantibere unesco-i glkhavor dnorenin het haistani hanrapetutyan mech irani tespanutyan razmagan gtsort e verahastadadze irani tirkoroshuma artsakhyan himnakhntirin shurj fransan gbahir zorkero suryo mech macron Ռոդե Թրամի միջազգային գինոպարադոնի առանցքային ձրակիները մեկը պիտի նվիրվի Սերգեյ Փարաջանովին։ Ջորոխ Քետ Այսօր մեկնարկեց Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի երկրորդ գումարման անդրանիկ նիստը։ Նորը դիր պատգամավորները մասնակցեցան երթման արարողակարգին, անոնց հանձնվեցավ պատգամավորական լիազորակիրները։ Ուղիղ դեսակապի միջոցով միացումներ կատարվեցան Երևան, Ժնև և Բեյրութ։ Ուղիղ դեսակապի միջոցով միացումներ կատարվեցան Երևան, Ժնև և Բեյրութ։ Ժնևեն բոլոր պատգամավորներուն թիմեց հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը, անցնող 5 տարիներու հաշվետվությամբ։ Այնուհետև օրակարգին համաձայն ընդրվեցավ ազգային ժողովի նոր նախագահը Աղվան Դոնագանյանը, որն ալ հանդես եկավ ողջունի խոսքով։ Աշխատանքային այցով Ֆրանսիայի մեջ գտնվող արտգործնախարարի պաշտոնակատար Զոհրաբ Մնացականյանը հանդիպել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր դնորեն Օդրի Ազուլեի հետ։ Այսօր մասին կհաղորդվի Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարութենեն։ Հանդիպման ընթացքում Զոհրաբ Մնացականյանը վերահաստատել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կազմակերպության հիմնական նպատակներուն համահունչ Հայաստանի հանձնարարությունը աշխուժորեն ներգրավելու այդ աշխատանքները։ Այս առիթով Հայաստանի արտաքին քաղաքական քերատեսչության ղեկավարը ընդգծած է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հարթակի անհարգի քաղաքականացման փորձերու անթույլատրելիությունը, ինչը հնարավորություն չընձեռներ կենտրոնանալու գարույցի, մշակույթի միջոցով պետություններու միջև համագործակցության խթանման և խաղաղության ու ժողովուրդներու անվտանգության նպաստելու հիմնական առաքելության վրա։ Զրուցակիցները միտքեր փոխանակել են համամարտկային մշակութային ժառանգության բահբանման ու վերականգնման նվիրված համատեղ ծրագիրներու նախաձեռնման և ցանկի կոչման, ինչպես նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի և ՖՄԳ համագործակցության ու համատեղ ծրագիրներու իրականացման առնչվող հարցերուն շուրջ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արձրուն Հովաննիսյանը Facebook-յան իր էջին տեղեկացուցած է, որ այսօր հունվարի 17-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Պաշտպանական քաղաքականության վարչության Բետլեյոն Այվազյանը ընդունած է Հայաստանի Հանրապետության մեջ Իրանի Իսլամական Հանրապետության թեսպանության ռազմական գծորդ մահտի Վեճտանիին։ Հանդիպման ընթացքին քննարկված են պաշտպանության ոլորտի երկում հարաբերություններու զարգացման ընթացիկ խնդիրները ու հարաճիգ անելիքները։ Գողմերը անդրադարձած են նաև հունվարի 16-ին Իրանի Իսլամական Հանրապետության զինված ուժերու գլխավոր շտաբի պետ գեներալ Լեյտենանտ Մահամմադ Փաղերի Ադրբեջան կատարած այցին և վերջինս Լեռնային Ղարաբաղի հիմնահարցին շուրջ արդահայտած դիրքորոշման վերաբերող ադրբեջանական մամուլի մեջ շրջանառվող տեղեկատվության։ Իրանի Իսլամական Հանրապետության ռազմական գծորդը վերահաստատել է Իրանի բազմիցս արդահայտած հավասարակշռված դիրքորոշումը Արցախյան հիմնախնդիրին վերաբերյալ։ Ընդգծած է, որ այն որևէ փոփոխություններ ու չի ենթարկված և մամուլի մեջ ներկայացվող տեղեկատվությունը ու անոր զանազան մեկնաբանությունները գաղավաղ են զայն։ Շեշտելով երկու երկիրներու միջև արգա քաղաքական բարձր մագարտակի հարաբերությունները, գողմերը վստահություն հայտնած են, որ հարաճիգային փարսաստիճան փոխհայցելություններու և անոնց ընթացքին տարբեր հարցերու շուրջ պաշտոնական դիրքորոշումներ արդահայտելու բազմաթիվ առիթներ պիտի ելան։ Այս առումով Լևոն Այվազյանն ու Մահթի Վեճտանին կարևորած են պաշտպանության ոլորտին ներս հարաբերություններու զարգացումը ի նպաստ դարաշրջանային գայունության, խաղաղության և անվտանգության ամրապնդման։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարած է, թե Սուրիո մեջ ամերիկյան 4 զինվորականներու մահը ցույց տվավ, թե իսլամական պետության զինյալներու թեմ պայքարը կշարունակվի։ Անհավաստիացուցած է, որ Ֆրանսան այս տարի պիտի բահբանե իր զորքերը դարաշրջանին մեջ, գահայտնե Reuters-ը։ Ամերիկյան ճաշնագիցին հերանալը մեզի պետք չէ շեղե իսլամական պետությունը ոչնչացնելու մեր ռազմավարական նպատակը նշած է Մակրոնը։ Անոր խոսքով հաջորդ քանի ամիսները որոշիչ պիտի ըլլան։ Մենք այս տարվա ընթացքին միջազգային կոալիցիայի կազմին մեջ պիտի շարունակենք մասնակցել ռազմական գործողություններուն, ասաց է ան։ 2019 թվականի Ռոդեր Թրամի միջազգային 48-րդ կինոպարադոնի առանցքային ծրագիրներն մեկը շարժաբատկերի դաճարը պիտի նվիրվի հայացքի աշխարհահռչակ փեմատրիչ Սերգեյ Փարաջանովին։ Փարաջանովյան ծրագիրը նախաձեռնած են Ռոդեր Թրամի պարադոնի գազմագերբիչները, Հայաստանի ազգային շարժաբատկերի կետրոնը և բրիտանացի անկախ պրոդյուսեր Դանիել Բերդը։ Փարադոնի կայքի դերակացումը շարժաբատկերի մասին հետազոտություններ իրականացնող և վերականգնման աշխատանքներու մասնակից Դանիել Բերդը՝ բիդի ներկայացնեն նրան քույնը շարժաբատկերը։
Անոր հիմնական ցեվավորման մեջ օգտագործված հատվածներ ու վերականգնված մասերով դեղատրոման ցեվաչափով։ Շնորհանդես են նախադեպված Ամստերդամի Սուրբ Արմենույս եկեղեցին ներս, որոն հատակին դեղատրված 31 մոնիտորները անընդհատ պիտի ցուցադրեն Փարաջանովյան դեսակրություններ։ Դիքրան Մանսուրյանի հատուկ այս նախագծին համար կրած երաժշտության ներքո, իսկ հունվարի 25-ին և 29-ին պիտի ցուցադրվի Հակոբ Հովնաթանյանի վերականգնված շարժաբատկերը։ Հունվարի 28-ը Ռոդերտ Ռամի Փարադոնի ձիրեն ներս պիտի նվիրվի խորհրդային շարժաբատկերի ժառանգության։ Նախատեսված է կոնֆերանս, ասուլիս որոնույթը հայկական դասական շարժաբատկերը պիտի լա։ Ջորոխ կետը նախ կոչվեր է ո՝ ագամսիս, ագամսիս, ֆազիս, էրկիստի ձաղիլի, էկուրի, ֆասիս։ Ֆազիս ձևով կհիշադակվի հունահռոմեական աղբյուրներով, երբեմն ջորոխ կետի ստորին հոսանքը անվանվեր է էկուրի և էրկիստի ձաղիլի։ Կետի երկարությունը 360 կիլոմետր է, սկիզբ կարնե ջորոխի լեռնաշղթայի 4 մայրի կակաթեն, մինչև ձոպափասնի կգտրե արևելաբոնդական լեռները, հարաճացնելով խորուն գիրճ։ Կետի երկարությունը 360 կիլոմետր է, ջորոխի խոշոր վտակներն են օլթի, թորթում, պերդա, աջարա, ինչպես ջորոխը այնպես էլ անոր վտակները, խոր գիրջերը ստեղծած են, ամենախոշոր ճրվեժը թորթում կետի վրա է համանուն անվամ, 40 մետր պարսությամ, ջորոխը հայկական լերնաշխարի ամենաչրարատ կետերն մեկն է, կետն ունի չրաուժային խոշոր բաշարներ, լինչի և օվսալթի Հայաստան և հարևան երկիրներ քարտեզին վրա գարելի է ջորոխի ավազանին գարտալ դասնյակներով հայկական քյուղերու անվանուններ։ Մինչև 20-րդ դարը հայերեն այնտեղ ունեցել են զարգացած մշակույթ, սպահվել են արհեստներով, արվեստներով, այժմ այստեղ կան հայեր, որոնք բռնի գերբով թավանապող եղել են թարցերեն մահմեդական։ Ջորոխը դեռ հինեն օգտագործվել է լաստարակման նպատակներով։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք զարդիր լաո ստեղծագործությունը։ Դեսավորվագյան պողջական դարպերագը ներկայացված արեմըդյան Հայաստանի բետագան հերուստադեսության բասոնական գայք է չեն, մնացեք խաղաղությամբ։